Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինչպես բազմիցս Սրբազանը նշել էր, որ այս շարժումը միայն ժամկետ փոփոխությունների մասին չէ։ Համոզված եմ, որ սրա մասին բոլորս շատ ավելի լավ ենք պատկերացնում։ Սա շատ ավելի խորքային փոփոխությունների մասին է, վերաիմաստավորման, վերաարժևորման, ընդհուպ մինչև չեմ վախենա այդ բառից, քաղաքակրթական մակարդակի, որովհետև մենք գտնվում ենք պատմական հանգույցում։ Այստեղ նաև մեր առաջնային խնդիրն է, ըստ էության, քաղաքական նոր մշակույթի ձևավորումը, սա ամենակարևորն է։ Կարող են ձևաչափերը, ձևերը փոխվեն, բայց բովանդակությունը մնա նույնը, ու այդտեղ համոզված եմ, որ բոլորս համաձայն ենք, որ մենք բոլորս կհամարենք մեզ տապալված։ Հետևաբար հենց այս փուլում է, որտեղ պիտի ձևավորվի քաղաքական նոր մշակույթը, որի կրողները համոզված եմ, գոնե մեծամասնությունը հենց այստեղ են։ Եվ հենց այստեղից է կախված այդ մշակույթը կլինի հակադրման, մերժման մշակույթ, թե կլինի համագործակցության և հարատևման մշակույթ, որտեղ բոլորս կարող ենք ձեռք բռնած հաղթահարենք այս պատմական կամ քաղաքակրթական ճգնաժամը։ Սա իրականում առողակարգային բնույթ չի կրում մեզ համար, ես դա վստահեցնում եմ, սա չափազանց կարևոր է այս հանդիպումը։ Եվ հետևաբար իմ խնդրանքն է, որ մենք բոլորս, յուրաքանչյուրս, մեզնից սկսած, դրսով վերջացրած, ոչ թե խոսքով, այլ մեր վարքով կարողանանք այս ճգնաժամային իրավիճակում այդ մշակույթի փոփոխություն ուղղակի ցույց տանք։ Մերժման, հակադրման մշակույթից անցումը համագործակցության մշակույթի և այդ դեմի քաղաքականության փոխակերպումը հանունի քաղաքականության։ Սա առանցքային ու հավատացած եղեք, գոնե իմ խորին համոզմամբ, այդ ամենը այս սրահում հնարավոր է իրագործել։ Եվ հետևաբար նաև մի խնդրանք այս ողջ գործընթացի ժամանակ ընթացքում, իմ խնդրանքն ադա ուղղակի, հնարավորության դեպքում մեր մոտեցումներում յուրաքանչյուրս լինենք հստակ շարժման վերաբերյալ, որովհետև անհստակությունը այս գործընթացում լինելու է կործանարար։ Համոզված եմ, քանի որ բոլորը քաղաքական մարդիկ են, համոզված եմ հասկանում եք ուղերձը ամբողջությամբ։ Երևի թե այսքանը, անչափ շնորհակալ եմ